Դատարանը դեռ վճիրը չունի, այսինքն գոնե ես չգիտեմ դրա մասին, եկել ենք իմանա։ Իսկ կալանավորը ինչ է կարծում, կալանավորման որոշում կլինի։ Դե եկեք ուշակությամբ չզբաղվենք, էլի։ Դու մեղադրանքը չես ընդունում քաղաքական ենթադրեցում։ Ես բոլոր process-ներին նայում եմ շատ օպտիմիզմով, մեծ եւ հույսով եմ, որ ծանր մեղադրանքների մեջ ինչ օպտիմիզմ եք տեսնում։ Մեղադրանքները ծանր են, բայց գլխավորը որ ես դրանք չեմ ընդունում։ Իսկ դատարանը ինչ գնա։ Ինչ եք համարում քաղաքական ներողություն, քաղաքական ենթատեքստ տեսնում եք, որտեղ Ռոբերտ Քոչարյանն այս գործը համարում է։ Սիրելի բարեկամներ, ժամը 4-ն է։ Եթե ես ուշացա դատարանին, ուրեմն նշանակվելա չեմ հարգելու։ Կներեք, էլի։ Շնորհակալություն։